Բարև սիրելի բարեկամներ, բարև սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ, այսօր մեր հյուրն է Գևորգ Առստամյանը, շուտվանից եթեր չէր մտնում Գևորգ Առստամյանը, Գևորգ ջան, գիտեմ, որ շատ ասելիք ունես, շատ բան ա մոտդ հավաքվել, բայց ուզում եմ միանգամից հենց ամենասկզբից սկսենք, էլի, ինչ պատահեց, որ երկրի վարչապետը թիրախավորեց հոգևորականներին, եկեղեցուն եւ այլն, արդեն գիտես։ Ողջույն Լենդրուս ջան, ուրեմն ուզում եմ սկզբից նախ ներկայացնեմ, որ կողմնապահություն չունեմ, կողմնակալություն չունեմ եւ մեր զրույցի ընթացքում ես վստահ եմ, որ իմ գնահատականները երկու ուղղությամբ բանջելու, թե եկեղեցական մեր հոգևորականների, թե իշխանության ուղղությամբ, թե բացասական, թե դրական առումով, այսինքն ես չունեմ կողմնապահություն եւ չեմ ուզում մի կողմին պաշտպանած լինեմ։ Հիմա թե ինչու է սկսել իշխանությունները հիմա նախընտրական սա քարոզարշավը ոչ ավել ոչ պակաս, մնացել է մի տարի, որպեսզի ընտրություններ սկսվի, բայց անցած ունենք 7 տարի ու այդ 7 տարում շատ կարևոր բաներ կա, խոստումներ կա տված, որ չի իրագործվել։ Եվ սա իրանց ոնց որ իրանք իրանց խոճապի մեջ են գցել, իրանք իրանց ոնց որ շտապեցրել են, որ շուտ սկսենք ինչ որ լուսավորություն սփռել, սկսենք ինչ որ էլի թիրախավորել, որպեսզի ժողովրդի մոտ վստահություն ձեռք բերեն։ Սիրո պակասությունից են սկսել։ Ես շատ բաներ կարամ թվարկեմ։ Իրանք զգում են, որ արդեն ուշադրությունը քչացել է ժողովրդի ուղղությամբ, ժողովրդի կողմից իրանց ուղղությամբ։ Չկա 18 թվի այս սերը ջերմությունը, չկա այն վստահությունը, ինչ եղել է 18 թվին, ու ամեն տարի, ամեն ամիս քչանում ու քչանում է։ Այն որ ունի աջակիցների մեծ զանգված, այսպես ասած ամենամեծ հասարակության զանգվածը դեռ իշխանություններն է պաշտպանում, բայց համատական կարգով շատ է իջել, նվազել է իրանց ռեյտինգը։ Եվ այս ամենը իրանց այսպես ասած դիպում է, որպեսզի փորձեն թիրախավորել, չէ՞ որ այդ իշխանությունը Լենդրուս ջան, մենք պետքա չմոռանանք, եկան իշխանության թիրախավորելով, եկան իշխանության մերժելով, այսինքն իրանց մոտ դա բնավորության գիծ է, պետքա մենք մերժենք մեկ ուրիշի, մենք պետքա թիրախավորենք մեկ ուրիշի, որպեսզի այդ ֆոնին մենք լավ երևանք։ Չնայած նրան տենց էլ կա իրականում այն մարդկանց, ովքեր որոնց մերժել է իշխանությունները այսօրվա 18 թվին, որ մերժել է, ճիշտ տեղին է մերժել եւ ճիշտ մարդկանց է մերժել, բայց խնդիր կար, որ իրաց խոստումները կատարեն, խնդիր կար, որ այսօր ասեմ պարոն Փաշինյան, խնդրում եմ Ռոբերտ Քոչարյանի Սերժին օրինակ, մի քիչ ժամկետը քչացրել եք, էլի 40 տարի քիչ է նստեցնելը, 35 տարի տվեք։ Պատկերացնում եք, ես 18 թվին տենց ակնկալիքներ ունեի, եւ 21-20 թվի պատերազմը խանգարեց, ասենք լավ, կորոնավիրուսը խանգարեց, ասենք լավ, հետո սկսեցին սենց բայեսի պետքա սահմանադրական օրենքներով, եվրոդատարանով, ըստ միջազգային կանոնակարգի, ՄԱԿ-ի կոնվենցիայով, արա ում եք ինչ պատմում, ինձ հետաքրքիր չի որպես քաղաքացի, թե դուք ինչ հոդվածների եք առնչվում։ Այդ հոդվածներին Թուրքիան, Ադրբեջանը չի նայում, Ռուսաստանը չի նայում, հակասում է միջազգային օրենքներին։ Դու քո երկրի ներսում չես կարողանում մի քիչ էլ հակասելով օրենքներին, բայց արդարությունը վերականգնես։ Չես կարողանում ու չես էլ ուզում։ Ես այդ տպավորություն ունեմ առայժմ։ Այսի իշխանության ուղղությամբ կարանք, եթե հարցեր կա, այս ուղղությամբ ասելիք ունես, Լենդրուս շարունակենք, հետո կանցնենք իրաց։ Հա, ես ուզում եմ հիշեցնել, որ երբ որ նոր է եղել հեղափոխությունը, 18 թիվներ կամ արդեն 19 թիվներ, մի հատ շարժում կար, որ նոր Հայաստան, նոր կաթողիկոս, չգիտեմ դուք հիշես թե չէ, ժողովուրդը մի խումբ երիտասարդներ ավելի ճիշտ պահանջում էին կաթողիկոսի հրաժարականը եւ այսօրվա իշխանությունը ոչ մի կերպ չաջակցեց այդ շարժմանը եւ այդ շարժումը գնաց մարվան։ Հիմա որ արդեն բանից արդեն անցել է այսպիսի խոսքա չէ մեր մեջ, իրանք նոր հիշել են, որ մեր հոգևորականները այդքան էլ հոգևորական չեն։ Պարզ է, չէ, որ սա այո, իրոք նախընտրական քարոզ է։ Մի բան էլ ես ուզում եմ ավելացնել, որովհետև ես շուտվանից բողոքում եմ մեր հոգևորականների վարքից, որ եկեղեցիները գումար են վերցնում եւ այլն, եւ նկատել եմ, որ ամեն անգամ, որ ես բարձրաձայնում եմ հոգևորականների ոչ ճիշտ աշխատանքից, ինչ որ մարդիկ են գալի եւ ասում են դու հելել ես մեր եկեղեցու դեմ։
Հիմա հարց քեզի, արդյոք ես որպես հայ մարդ նկատելով վատ հոգևորականներ իրավունք չունեմ բարձրաձայնելու։ Այմարդ, պարզ հստակ ասում ենք այս նույնիսկ անվանական, ասում ենք Գարեգին B, ասում ենք օրինակ քաղաքական շարժման մեջ է մտել ինչ էր անում, Բագրատ Սրբազանը, ասում ենք օրինակ Աչապահյանը sense միտք է ասել։ Մենք ուղիղ, բաց հայերեն տեքստով արձագանքում ենք ինչ որ անհատ մարդկանց, ովքեր որ հոգևորականներ են ներկայացած հայ ժողովրդին։ Որտեղ եք դուք տեսել մեր բառամթերքի մեջ, որ մենք ասենք մենք դեմ ենք եկեղեցուն։ Բա ինչին եք կողմ, մեջի դինեք կողմ, չեմ հասկանում։ Դուք լսել եք տենց արտահայտություն։ Մեկը ես էլ թիրախավորել եմ անհատականությունների գործողություններ։ Նույնիսկ ես անձնապես ոչ մեկին չեմ ուզում կոնկրետ թիրախավորել։ Նոր նշված անունները ես ուզում եմ ասեմ, այդ մարդիկ միշտ եղել են թեմաների մեջ, թեժ կետերում են եղել եւ այդ թեժ կետերի մարդկանց մենք ոնց որ ինչ որ բախ խոսացել ենք էլի մեր գնահատականներն եք տվել մեր վերլուծություններով հավայի էսի միտքա գցած ժողովրդի մեջ ես արձագանքել եմ ժամանակ ճարեցի 1 րոպեով մտա տեսանյութի տեսքով ես արձագանքեցի որ ինչու եք կոնկրետ ես նույնիսկ իշխանությունները դարձա այս պահով մի քիչ պաշտպանած ինչու որտեղ իշխանությունները ինչ որ խնդիրներ են տեսել եկեղեցականների մեջ, ոչ եկեղեցու, այլ եկեղեցականների։ Եվ սկսել են խոսալը։ Ճիշտ է, մենք չենք ժխտում եւ չենք մոռանում իմ ասած սկզբի միտքը, որ իշխանությունները դա անում են իրանց ռեյտինգի համար, ապագա ընտրությունների համար, բայց սրա չի հակացնում։ Այսինքն, եթե իրանք իրաց իշխանության համար են սա անում, պաշտպանություն իրաց իշխանության, դա չի նշանակում, որ դուք պետք է ասեք իշխանություն, դուք թիրախավորել եք եկեղեցուն։ Արեք ճիշտը խոսալ։ Տեսեք, ես պարզ անկեղծ ինչ տեսնում եմ, դա էլ ասում եմ։ Սա ռեյտինգի խնդիր է իշխանությունների համար, բայց դա չի նշանակում, որ պետք է հոգևորականների կողմից մեղադրանք հնչվի, որ հելելա եկեղեցու դեմ։ Ոչ մի իրանց տեքստի մեջ, իրանց խոսույթի մեջ ու մնացած եւ այս շարժման դեմ, շարժման աջակիցների մոտ ես չեմ տեսել այդպիսի բան, որ ասեմ ենք եկեղեցուն դեմ ենք։ Չկա նման բան, նույնիսկ եթե դեմ ըլլողը լի, ոչ մեկ չի կարա եկեղեցու կառույցը քանդի, ես այլ եմ արձանագրում։ Չի կարա քանդվի 1700 տարի պատմություն ունեցող կառույցը, ով որ բոլոր սահմանադրական բաներին ուժեղ է, բոլոր միջազգային կառույցներից ուժեղ է, ՆԱՏՕ, ՄԱԿ, չգիտեմ, սրանք 50 տարի մեկ համաշխարհային պատերազմի արդյունքում փլուզվում նոր կառույց է ստեղծում, չէ՞, տարբեր կուսակցություններ կարա ստեղծվի, տարբեր գաղափարախոսներ, բայց եկեղեցին այն կառույցն է, որ իր ստեղծման օրվանից չի քանդվել, չի վերափոխվել, կա ինքը որպես ինստիտուտ կա, պետք չի տրվել այդ բանի, մանավանդ այն օրը գնացել են մեր հայրենակիցները հասարակ քաղաքացիների բան չեմ ասում, բայց հայտնի դեպքեր 000 ժամի զվարթնոց օդանավականը հանդիպում, ես վստահ եմ այդ մարդկանց մեջ, այդ հայտնիների մեջ որոշները փորձում են դրանով ոնց որ ապաշխարություն ցույց տվածել ժողովրդին, որ իբր տեսեք մենք ինչքան ենք հավատքով առ Աստված։ Ես էլ ասում եմ դուք այն մարդիկն եք, ես չեմ ուզում ուրիշ բառ օգտագործել, բայց շատերը այն ճանապարհին կանգնած վատ վարքի աղջիկներից բեթար են Լենդրոս ջան ու փորձ նրանց էլ գնա տեցի կրուկ ես դե միշտ ասում եմ այն աղջիկներ են դե կանգնացել դե իմ գործի ճանապարհով չեմ կանգնեցնում շփված չեմ բայց ես վստահ եմ մոտիկանա ասես դուք հավատում եք Աստծուն ասելու ահա երդվում եմ երեխեքիս արեմ ծնողներիս արեմ հասկանում եք բայց խոսքը ուրիշ է, գործը ուրիշ է։ Իրան հիմա ասես, բա որ երդվում ես, եթե հավատում ես Աստծուն, ամուսնուդ, ես թե ինչ գործ ունես։ Նույնը այրապորտ գնացած այդ մարդկանց Պահելաձևը, ես ասեմ, իրանց գործունեության մեջ քաղաքական կյանքում արել են այդ վարքի մարդկանց գործողություններ, այսօր հարմար առիթ է պլատֆորմ եք ճարել սրբանալու, ձեզ ցույց տալու Լենդրոշ անկեղծությունը շատ լավ բան է, մաքրությունը շատ լավ բան է։ Իրանք որ մի քիչ իրանց անկեղծ բան մաքրում են, ինքնաբացահայտ են ժողովրդի առաջ։ Իսկ թվում է հաջորդ օրվանից ոչ եթեր դուրս կգան, ոչ էլ կամերեքի դեմը կկանեն, կխուսափեն։ Մասնիկը կհելնի էլի։ Էդել տենց։ Գևորգ ջան, ինչպես կարծում որ այդ քննշված մարդիկ, որոնք գնացել էին Զվարթնոց օդանավակայան, Մոսկվայի կողմից հրաման էին ստացել։ Վերևների մարդիկ այո, այն հասարակ ժողովուրդը ովքեր որ այդ բանի մեջ մտան, իներցիայի տակ մտան, իրանք չէ, իրանք իրանց մոմենտում նախ առաջինը
դրա այդ ժողովրդի մեծամասնությունը ատելության պատճառով է, ատելություն դեպի իշխանություն այդ պատճառով է գնացել, նույնիսկ իրանք ոչ Գարեգին Բ-ի են ճանաչում անձնապես, ոչ գործունեությանն են ծանոթ, ոչ գիտեն իր բիզնեսներ ունի, ոչ գիտեն շատ բաներ իրանց մասին, կյանքի մասին, ուղղակի էդ էլ է հարմար առիթ, որպեսզի ցույց տան իրանց ատելությունը իշխանությունների հանդեպ։ Եվ ես բազմիցս նշած կլինեմ իմ եթերը, որ ատելությունը ինքը խանգարում է քեզ ռեալ դատելու։ Ինչու ինձ ասում են դու չես անիծում հայհոյում իշխանությունները, ասում եմ եթե ես սկսեմ հայհոյել անիծել, ուզում եմ իշխանություն լինի, ուզում եմ անդիմություն լինի, ուզում եմ ինչ-որ մտքեր, գաղափարներ կրող անձինք, ես կլինեմ արդեն ինքս իմ դեմ հելած, արդեն իմ աչքերը կկուրանա, իմ ակաժները լավ չի լսի, ես չեմ կարա սառը տաքից տարբերել, թացը չորից տարբերել, սևն ու սպիտակը, որտեղ ատելությունը դա հիվանդություն է, իսկ հիվանդ մարդը չի կարող առողջ դատել։ Ես այդպես եմ կարծում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այնտեղ էին գտնվում դաշնակցականները, հանրապետականները, իրանց կարկառուն դեմքերով, որոնք որ մեր երկիրը գեղեցել են, կերել են, դե Արցախն էլ այսօր չկա ու իմ կարծիքով դա իրենց ձեռքի գործն է, որ այսօր Արցախը չկա։ Ես ամեն անգամ նշում եմ այս թեման, որ ժողովուրդը չմոռանա, մեկ-մեկ այնց ժամանակ եմ նշում, որ ոնց որ ասում թեմայից ոնց որ դուրս լինի, բայց հիմա էլ պետք է նշեմ։ Ուր են այն կռունկները, որոնք դնում էին այդ ռազմական կամազ ոնց է հայերեն, ճիշտ հնչի։ Կամազը В общем, ռազմական այդ կամազների վրա էին դնում, կռուն կանունով մթում դրոններ էին հայկական, եւ այդ պարադի ժամանակ թե Արցախում, թե Հայաստանում, Երևանում այդ ձև տանում էին, ասում էին մենք ունենք, ուր են այդ կռունգները։ Այդ հարցը պետք է ուղղենք հենց այդ մարդկանց, ովքեր այդ նախկին պաշտոնյաներին կամ այդ խմբակներին, որոնք գնացել էին Զվարթնոց օդանավակայան եւ դիմավորում էին կաթողիկոսին, այսպես կոչված։ Ես ուզում եմ, որ չմոռացվի այս թեման, որտեվ հիշեք, որ թուրքերը սպանում էին հայ զինվորներին դրոններով, իսկ մեր դրոնները թե ինչ եղան, տենց էլ չի բացանք։ Դու այս սրանից ինչ-որ տեղեկություն ունես, Գևորգ ջան։ Մանրամասն ես չէ, բայց այդ ինչ հատկեցի, դա ճշմարտությունն է, իրականությունն է, որտեղ ես հայոց բանակում ծառայել եմ 8-ից 10 թիվը, 13-ից 15 թիվը փոփոխություններ չեմ տեսել տեխնիկապես, չեմ տեսել որակապես, այսինքն այդ վիճակում երկիրը հանձնել են Փաշինյանին, հետո հելել բա դու ես պատասխանատու, դու չգիտես ոնց դիմես էլի, բա դուք ինչ էիք ընդ Ձեզանից ինչ էիք ներկայացում այդքան տարիներ, թե մտածել եք, որ ձեր ժամանակահատվածում հարձակում չի գործել Ադրբեջանը եւ դուք չեք պարտվել ձեր ժամանակներում, ուրեմն Փաշինյանը սա պատասխանատվությունը կրում է։ Փաշինյանը վերջինն է, այդ 4-ի մեջ վերջին մարդն է, որ պատասխանատվություն է կրում։ Այստեղ հերթականություն գոյություն ունի։ Եվ Փաշինյանը վերջին մեղավորն է այս 4-ի մեջ բոլոր առումներով։ Չեմ ուզում իրանց անդրադառնալ, իրանք քաղաքական դիակներ են, քաղաքական որպես կերպար իմ համար, ուղղակի իրանց ոնց որ բան ալուսնում վրեն Փաշինյանը, նավթալինն են ասում, ինչ են ասում, որ չհնանան, որտեղ ինքը իրանց ֆոնին ավելի բարձր է, իր ռեյտինգը ավելի բարձր է։ Ինք պատկերացնում ես Լենդրուշ ջան, մի բա ազգային ժողովի ընդդիմությունը լինի սթափ, մաքուր, adekvat, խելացի ուժեղ գաղափարներ կրող երիտասարդներ, թեկուզ կապ չունի, էլի տարիքային մասը։ Ինչ վիճակ կլիներ իշխանությունների։ Շատ բարդ իրավիճակում գտնվի, բայց այս ընդդիմությունը ուժեղացնում է, ուժ է տալիս, կենսունակ է սարքում, էլի իշխանություններին։ Այնպես որ իրանց պետքա շուտվանից մենք հանձնեինք որպես պատմության գիրկը, որպես անցյալ, բայց ոնց որ իշխանությունները չի ուզում դա, իշխանությունները հարմացնում, իրանց այդ կոնֆլիկտների մեջ է մտնում, ազգային ժողովում լեզվակռվի մեջ է մտնում եւ ժողովուրդը շեղվում է իրական երկրի խնդիրներից, կենտրոնանում է բարերի վրա, բառամթերքի վրա, այդ ինչպեսի գեղեցիկ ձևով ԿՊ-ական այս ինչ պատգամավորը տեղը դրեց հայրենիք կուսակցությանը, ինչը Հայաստան դաշինքի էս ինչ պատգամավորին։ Մեկ այն կողմի ժողովրդի մոտ էլ էս հլուտեսակ ոնց իշխանությանը տեղը դրի։ Ես գիտես ինչ խորհուրդ կտայի, հարգելի Լենդրոշ։ Մեր հայ ժողովուրդը նախ առաջինը պետքա իմաստություն խնդրի Աստծուց, բայց մի կարևոր բան էլ կա, հիշողությունն է։ Մարդ պետքա հիշողություն ունենա։ Ինչու եմ ես սա ասում։
Ժողովուրդ եթե հիշի Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիր ժամանակ ոնց էր ատելություն սերմանում իշխանությունների հանդեպ իր ապահելաձևով։ Այսօր չի նեղանա, որ Քոչարյանականները Սերժ կուսակցությունը ինչպես է ատելություն սերմանում այսօրվա իշխանությունների հանդեպ։ Այսինքն մեր ժողովրդի մեջ, մեր երկրում միշտ եղել է ընդդիմության կողմից, դա կապ չունի Նիկոլի ժամանակ, Քոչարյանի ժամանակ, եղել է ընդդիմադիր հայացքներով մարդկանց կողմից ատելություն եւ հակակրանք տարածել իշխանությունների հանդեպ։ Ողորմածիկ գեներալ Սերան Սարոյանը լավ է ասել հեղափոխությունից հետո հաջորդ օրերի ասեց, հələ Նիկոլը չգիտի գլխի գալիքը, մեր ժողովուրդը հրամանատար թե начальник կամանձիր սիրող չեն սիրում ենթարկվել։ Հեսա տես Նիկոլին ծառն են հանելու ժողովուրդը, թե ինչ տես մի հատ արտահայտություն ա արել, այն ժամանակով կպատկերացնել, բա Նիկոլը այդքան սեր էր վայելել ժողովրդի մոտ։ Սա երևի ասում են այն չես Հավայի խոսում, էլի ձև չկար Նիկոլ Փաշինյանի սիրը, բայց այդ մարդու խոսքը նախ իմ մոտ տեղի կհատվել, մտածելու եւ հետո ես չեմ մոռացել այդ մարդու խոսքը, ճիշտ է դուրս եկել։ Մեր ժողովուրդը չի սիրում ղեկավար, մեր ժողովուրդը միշտ փնտրում է ծայրահեղության մեջ լավը, ծայրահեղության մեջ վատը, Գևորգ մի խոսք ասի ասեն ինչ վատ է, հետո մի խոսք ասի ասեն չէ ինչ լավ է։ Ես էլ միշտ ասել եմ, որ ես ոչ լավն եմ, ոչ վատը։ Ես հասարակ մարդ եմ, կարամ տարբեր հարցերում չկիսեմ, իշխանությունների հետ հարցեր, մտքեր, կարող է կիսեմ, չի կարելի տես լակոնիկ եղած, չի կարելի կա ծայրահեղական եղած։ Պետք է դարձի գալ, Անդրուս ջան, ես էդ էի ուզում ասել, մեր ժողովրդի հիշողությունը իրանց վերականգնի եւ հիշի, որ ով էլ կա իշխանության հաջորդ ընդդիմությունը, նույնիսկ եթե Նիկոլ Փաշինյանը դառնա ընդդիմություն, սկսելու այլի թիրախավորել իշխանությանը, հաջորդ որպեսզի ընտրությունների ժամանակ ձգտեն իշխանության, իրանք դառնան իշխանություն։ Եվ սա պետք է իմ, քո, մյուս մեր հայրենակիցների մեջ տպավորվի իր հիշողություններում։ Եվ իրանք սա հիմք ընդունեն, որ պետք է չատել մեկը մյուսին, պետք է ժողովրդի մեջ չլինի այս կռիվը, այս քաղաքական մտքերի պատճառով։ Պետք է սերություն, ջերմություն, համերաշխություն լինի, այն ինչ որ քարոզվել է 18 թվականին իմիջիայլոց։ Իմիջիայլոց այդ սերը, որ Նիկոլ Փաշինյանի հանդեպ կորավ, հենց ինքն է մեղավոր, որովհետև չիրականացրեց իր խոստումները։ Իհարկե, բա խոսեցինք Սերժին մերժի, ինչպես մերժեցիր, եթե այդ մարդը բացի դրանից, որ բանտում չի թիմա ձևավորել եկել ազգային ժողով։ Ինչպես ստացվեց, որ քո թիմակիցների մեջ կան հանրապետականներ, իսկ հանրապետականների մեջ կան քո թիմակիցներ, այսինքն դուք ոնց որ ծառայած տղերքը կիմանան, էլի ովքեր ծառայել են, ոնց որ մի գումարտակում մի վաշտից մի վաշտ տեղափոխեն զինվորին, այսինքն перевод են անում, չէ, այս վաշտից այս վաշտը չի փոխվում այդ գումարտակի թիվը, քանակը, չի փոխվում որակը այդ գումարտակի, նույնն է մնում, բայց այ եթե այդ գումարտակի զինվորների, վատ զինվորների տեղափոխեն այլ զորամաս ու բերեն այլ զորամասից լավ որակով բարձրաստիճան սպաներ, որակով զինծառայողներ, այդ գումարտակի, այդ չաստի ոնց որ բանը ուժեղան, էլի ավելի ուժեղ կլինեն։ Հիմա չեն անում, այսինքն գումարների տեղափոխությունը չի փոխում, ընդեից տարակ, ընդեից բերիկ, ազգային ժողովը մնացել եք նույն կերպարները, այսինքն 18 թվից առաջ Նիկոլը ներքևի շարքում էր նստում, Ալեն Սիմոնյանը չկար, դա ճիշտ է, չէ, Արարատ Միրզոյանը։ Հիմա իրանք վերևն են նստում, վերևի մարդիկ հակառակ իջել են մնացած ցածր աթոռների։ Ինչ փոխվեց։ Նույն մարդիկ տեղն են ընդհանրապես փոխվել։ Հիմա ոնց որ ասում եմ, ստրատեգիան գիտես ինչպիսի տպավորություն է թողնում, նախ ուզում եմ ասեմ, մեծ հայտարարությունը նենց կթվա, ոնց որ ես եկեղեցիական, ոչ թե եկեղեցիական, այլ հոգևորականների կողքին լինեմ, բայց միանգամից ուզում եմ ասեմ ոչ, անկախ ամեն ինչից, սա իմ կարծիքն է, ոչ թե Գևորգի, անկախ ամեն ինչից ինձ համար մեր եկեղեցին բռնազավթված է եւ պետք է ազատագրվի եւ վերջապես նորմալ կարգին իրական հոգևորականներ պետք է ծառայեն մեր եկեղեցում եւ ծառայեն եւ իրանք լինեն այդ մոստը, հա, այդ կապը Աստծու եւ ժողովրդի միջեւ, որը որ մեր եկեղեցում ցավոք սրտի բացակայում է, քանի որ ես ամեն անգամ նշում եմ մեր եկեղեցում բոլոր արարողությունները ֆիքսված գումար են, որը որ անընդունելի է, աստծորտնությունը չի վաճառվում։ Սա մեկ, բայց հիմա ես ինչի ասացի, որ հանգարց չպիտակավորեն իմ այս ասածը, ինչ տպավորություն ինձ մոտ կա 18 թվին
քայլ արա մերժի Սերժին եւ հաղթանակ, չէ, Նիկոլ Փաշինյանի կողմից մի ընտրություն է գալի, ինչ է, հիմա էլ դուս է գալի քայլ արա մերժի Գարեգինին, ասենց ինչ-որ մի բան է դուրս գալի։ Այդ էի ուզում ասեի, դրա համար ասենց երկար ասեցի, որ մարդիկ ընկալեն, որ սա ինչ-որ հոգեվորականներին պաշտպանելու համար չի։ Ճիշտ է, դա ես մի փոքր լրացում անեմ Դենդրուշ ջան քո ասացին, այն որ այն սկզբի իմ ասած միտքը ես վստահ եմ 90%-ով վստահ եմ, որ դա քաղաքական միտք է գրեն, որովհետև նոր մենք հիշեցինք էլ, որ 18 թվականին Նիկոլ Փաշինյանը, ես այսօր այդ տեսանյութը նորից աչքովս ընկա, որտեղ ասում է պետությունը կապ չունի եկեղեցու հետ, բայց դա նախ սխալ միտք է ասել ինքը, ես չեմ համարում պետությունը կապ չունի, պետությունը եկեղեցին ներդաշնակ պետք է լինեն, եկեղեցին գտնվում է պետության մեջ եւ պետք է գործի իշահ պետության, երևի ինքը նկատի ուներ իշխանությունը կապ չունի եկեղեցու հետ, այդ մտքի հետ համաձայն եմ իրա, բայց դա 18 թվին է ասել, իսկ 25 թվին մտել է իր ասացին հակասելով, ինքը իրան հակասելով մտել այդ պայքարի մեջ եւ ինչպես հիմա մենք չընդհանրենք, որ իսկապես իր քաղաքական պայքարի սա մի հատ գործողություն է, սա նախնական պայքարա քարոզարշավից առաջ ուժեղացնել իրանց ֆունդամենտը։ Սա սրա համար, բայց ուզում եմ նաև եկեղեցականներին, հոգևորականներին ասել, որ իրանք ինձանից պակաս չգիտեն պատմություն, իրանք ինձանից պակաս գիտելիքներ չունեն, հարգանքներս բոլոր ազնիվ հոգևորականներին, բայց պատմությունից մենք քիչ ենք տեղեկացված, որ ոնց է հոգևորականը կեղտոտ քայլեր կատարել, այրիկ, օրինակ Դավիթ Բեկում կարդում ես, երբ որ Դավիթ Բեկը ուղարկել է Մովսեսին, Մովսես քահանային, Էջմիածինի կողմ տեղյակ պահի երևանցիներին, որ թուրքեր հարձակման են պատրաստվեք դե, եթե չեք կարենալու արեք Սյունիքի լեռներում միասին պաշտպանություն կազմակերպեք, Մովսես քահանան գնում անդե ինչի ականատեսն եմ, այդ տենց բաների, ինչ որ հիմա է կատարվում, ոնց է, երևի էլի արքիեպիսկոպոս կամ կաթողիկոսներ, չեմ հիշում այս բանին, ով էր, ոնց է աչք գցել այրի կնոջ վրա, ոնց էր հետապնդում այդ այրի կնոջը, ում ամուսնուն թուրքեր պարսիկները սպանել են Երևանի կենտրոնում, այսպես բաներ է տեսել, մի կերպ այդ աղջկան ինքը փախցնում է Մովսես քահանան, էլի պատմությունը ընթերցում ես, պատմության մեջ էլի տեղ կա, որ կաթողիկոսը թողել է եկեղեցին փախել, եւ այլն, հիմա այդ փախած կաթողիկոսը այսօր կուսակրոնություն խախտած կաթողիկոսը արդյոք վնասում է հեռանկարային առումով եկեղեցու լինելու, իհարկե ոչ, բայց ներկա ժամանակահատվածին այո վնասում է, այ իմ սերունդը որ առնչվում է այսօրվա եկեղեցականների սխալ վարքին, այսօրվա հոգևորականների այդ պահելաձևին, չէ, սխալ պահելաձևին, դա բացասական էներգիա է, դա վատ անդրադարձ է թողնում այսօրվա ապրողին, բայց թե ասես իրանց այդ քայլերով եկեղեցին կվերանա, չի վերանա, Նիկոլ Փաշինյանը վաղը իր սրտի եպիսկոպոսին բերի կամ կաթողիկոսին բերի, ժողովուրդը կլսվեն դեպի Աստված սիրով, էդ էլ չի լինելու, բայց լավ կլներ, այո, այն սկզբից էր Նիկոլ Փաշինյանը, ոնց որ Ռոբերտ Քոչարյանն հոկտեմբերի 27-ին նշանակել այսօրվա Գարեգին բեին այդ արյունահեղության օրը կապ չունի, էլի օրը ուղղակի տենց նամիոկով այսպես ասած հիշեցրեցի, լավ կներ ինքն իր ուզած կաթողիկոսը նշանակեր, եթե ներդաշնակություն չկա, իշխանություններ այսօրվա եկեղեցականներ, պետք է դու այնպիսի մարդիկ փորձես դնել, որպեսզի ներդաշնակ շարժվենք առաջ, որովհետև սա իշահ պետության պետք է լինի, ոչ թե ի վնաս, իսկ իրանց գործողությունները, թե իշխանության, թե եկեղեցականները այսօրվա, ի վնաս ժողովրդի է, ես չեմ ողջունում նույնիսկ որ Նիկոլ Փաշինյանն է նախաձեռնել նմանատիպ բան, կարող նախաձեռնել հենց եկեղեցին, Նիկոլ Փաշինյան, քո ձեռը չի հասնում, այլ եկեղեցականները, ովքեր որ Հայաստանում տարբեր եկեղեցիներում ծառայում են Աստծուն, մաքուր են ծառայում Աստծուն, ազնիվ են ծառայում, իրանց հետ ժողովաներ թաքուն, իսկ Գևորգն ու Լենդրուշներ չիմանային դրա մասին, եւ հորդորեիր, որպեսզի անցնեն այսպիսի պրոցեսների, ինչու ես դու բարձրաձայնում, դու այն բառը ես չեմ ուզում իրա կրկնել, որ չի թույլատրվում տենց բառեր օգտագործվել հանրային տիրույթում, ինքս հասարակ տղա, ես թույլ չեմ տալիս ինձ նմանատիպ խոսույթ հանրային վայրերում,
ու ինչպես է դու քո բարձր դիրքերը իջեցնում ամբողջ աշխարհի առաջ ցույց տալիս թե քո երկրի կաթողիկոսը ինչպիսի սխալներ ա գործել ել չեմ ասում դա մեղքերից մեղքա հարազատի հետ ինձ իմ կապ ունենալ սեռական հարաբերությունը ինչ ես դու դրա մասին ասում թող մի բլոգեր ասի թող մի լրագրող ասի քննադատի թող հոգևորականներից ասեն դու առաջի դեմքն ես Հայաստանը դու ես ներկայացում ամբողջ աշխարհը որ ասում ես Նիկոլ Փաշինյան այդ պահի մտքին է գալիս Հայաստանի Հանրապետությունը կամ ասում ես Հայաստանի Հանրապետություն մտքին է գալիս Նիկոլ Փաշինյանը հասկանում ես Լենդրուշան Հիմա Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ այսպես ասած հասկացրել է որ ինքը ինչ որ փաստեր ունի ինձ համար խելամիտ կլներ որ ինքը եթե փաստերը կար ինքը հենց կանչեր կաթողիկոսին այդ փաստերը իր դեմը դնելով ցույց տար իրականությունը որ մենք ամեն ինչ գիտենք եւ 24 ժամվա ընթացքում դու հրաժարական դու թող գնա հանուն հայոց եկեղեցին որ այս ամեն ինչը այսպես ասած աղմուկ չհանի դու հրաժարական դու թող գնա բայց հելնել եւ այդպիսի վատ բառերով հոգևորականներին դիմել դա խայտարակություն է սա փաստ է հիմա ձեռիս տակ մի հատ գրառում կա որ գրել է Լևոն Տեր-Պետրոսյանը այսօր գրել է եթե հայ ժողովուրդը հզոր Ռուսաստանի կայսրին հաղթահարեց Նիկոլի նման մի ազգադավն ու սրբապիքսնին չէ որ չհաղթահարի սա էս ինչ գրառում է էս ինչ մի խայտարակ բառապաշար է առաջին նախագահի կողմից Առաջին նախագահը նախարարինը հենց այդ մարդկանց հետ կապ ունի ինչքան այդ մարդիկ եկեղեցականները կապ ունեն Մոսկվայի հետ նույնչափ էլ Լևոն Տեր-Պետրոսյանը կապ ունի Մոսկվայի հետ ես այդ կապի հաստությունն ու բարակությունը չգիտեմ թե ինչ հաստերով բարակթելով են կապված բայց այն որ հետխորհրդային շրջանում Հայաստանը մինչև օրս չի անկախացել իրարժեք Ռուսաստանի Դաշնությունից դա այսօր շատ բաներ է ապացուցում շատ բաներ է ցույց տալիս Փաշինյանը թե ինչքան է ամբագոր արտահայտություններ անում այս առումով որ մենք անկախ ենք մենք գնալու ենք սրան նրան չգիտեմ դա մնաց բարերի մակարդակի որտեղ Հայաստանը չդարձավ լիարժեք անկախ եւ Հայաստանը չդարձավ տարածաշրջանի թելադրողը եւ Հայաստանը չհասավ խաղաղության ինչը շատ է Փաշինյանը բարերով քարոզում իսկ գործունեությամբ չի հասնում ես չեմ մեղադրում որ ինչու չի հասնում խաղաղության Այս ուրիշ թեմա է, որտեղ խաղաղության հասնելը երկկողմանի պետք է լինի։ Չի կարա միակողմանի խաղաղություն լինի։ Իսկ Ադրբեջանը չունի էլի ցանկություն խաղաղության հասնելու։ Ինքը ցանկություն ունի Հայաստանը լիարժեք վերացնելու որպես պետություն։ Դրա համար ես Փաշինյանին չեմ մեղադրում, որ ինչու չի ստացվում ձեր մոտ խաղաղության հասնել։ Սա միակողմանի չի, որտեղ չի հասնել, որտեղ չունենք ուժեղ դաշնակից, որտեղ մենք ինքներս ուժեղ չենք։ Այսինքն շատ բաներ կա, որ չէ, մենք ինքներս միասնական չենք։ Մեր երկիրը կանգնած է քաղաքացիական պատերազմի շեմին։ Մի հատ լուցկի է պակասում, sense գցես բռնկվում է։ Ոնց որ բառը sense հելնում է, էլի, բենզինի բառը որ հելնելուց կողքը լուցկի վառես կբռնկվի։ Այս վիճակում ենք գտնվում, որ ասում եմ հարգելիներս պետք չի իշխանությունների ընդդիմությունների ճակատամարտի մեջ մտած մեր քաղաքացիներին եմ էլի այդ խնդրանք կոչով ասում ես դրա համար եմ ասում սա բարակտում է իրանց գործողությունները Նիկոլ Փաշինյանը լինի Լևոն Տեր-Պետրոսյանը լինի Ռոբերտ Քոչարյանը բոլորն էլ իրանց իշխանության համար են պայքարում բա դու ինչի համար ես պայքարում հարգելի հասարակ քաղաքացի դու ինչի համար ես տրվում այդ իրանց պրովոկացիոն պատերազմներին ու ատելությամբ լցվում քո մերձավորի նկատմամբ քո հայրենակցի քո հարևանի քո բարեկամի նկատմամբ Ես էլ բարեկամներ ունեմ, իմ հետ չեն շփվում, իմ քաղաքական գնահատականներ տալու համար։ Ասում եմ լավ, ենթադրենք դուրը չի գալիս իմ միտքը, բայց չէ որ ես մասնակիցը չեմ եղել երկրի ալան-թալանի, երկրի կողոպտի, ու դու կողոպտիչներին ավելի շատ ես հարգում սիրում, քան թե ինձ։ Այդ իսկ պատճառով նենց էլ չի, որ այդ բարեկամության համար շուրթերս ճակում են։ Իրանց տերը իրանց հետ, բայց ցավոք սրտի ես բլոգեր եմ էլ կարա հանրային գործունեությամբ եմ զբաղվում կարան իմ հանդեպ ես թիրախավորում եմ բայց ցավոք սրտի սա հասարակ քաղաքացիների մեջ էլ է այս բարակտումն ու ատելությունը իրար հանդեպ եւ Լևոն Տեր-Պետրոսյանի մասով անկեղծ ասած
ես չեմ մեղադրում էսքի այդքան Իրան, որովհետև նախ այդ կապերը, որ ասեցի Մոսկվայի եղել է, դա նորմալ է, պետք է լինի, որովհետև Հայաստանը իր օրոք անկախացավ իբր թե Ռուսաստանից, ինքը դարձավ նախագահ, այդ իմիկով, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը երևի ավելի շատ կողմնակից կլիներ հանդուրժողականության, ոչ թե կանգներ եկեղեցու նժարին կամ իշխանության նժարին, այլ համերաշխություն բերել։ Ուղղակի քանի որ Փաշինյանի կողմից ինքն էլ է մերժված, Սերժի նման, դրա համար չի ստացվել Փաշինյանի հետ հանդիպի, գնացել է մյուս կողմի հետ հանդիպի։ Պետք է մեկի հետ հանդիպես մեկը։ Որպես նախագահ, միգուցե եւ ճիշտ է արել, որպես նախկին նախագահ։ Ես ուզում եմ հիշեցնել, ինչը որ ես հիշեցնում եմ, սա իմ կարծիքն է, Գևորգի կարծիք չի, Լևոն Տեր-Պետրոսյանը այն նախագահն է, որ սովետից մնացած բոլոր այդ զավոդները ինքը բռնեց եւ ծախեց պարսիկներին։ Սա մեր երկրի կործանման հենց սկիզբն էր։ Ինքը պետք է այդ գործարանները խոդի տար աշխատացներ, աշխատատեղեր ապահովեր մարդկանց, բայց արի ուտես չէ, մետալալում, որպես վաճառեց պարսիկներին։ Սա Լևոն Տեր-Պետրոսյանն է։ Եվ իմ ունեցած տվյալներով Լևոն Տեր-Պետրոսյանը միշտ իր պաշտոնական տարիների ընթացքում եւ այլն միշտ դեմ է եղել Գարեգին Բեին։ Թե հիմա ինքը ինչ եղավ, որ տեն սիրահարվավ Գարեգին Բեին, սա մեծ հարց է, երևի այս հարցով ավելի խորը վաղը կզրուցեմ Տեր Սահակի հետ, որտեղ ժողովուրդ ջան վաղը իմ հյուրն էր լինելու Տեր Սահակը, որը որ հատուկ բացահայտումներ է կատարում հոգևոր կյանքում տեղի ունեցած այդ հանցագործությունների մասին։ Հիմա Գևորգ ջան, մի հատ էլ թեմա կա, որ ասում են, որ Գարեգին Բեն գնացել է Էմիրատներ հատուկ Ռուսաստանից հանձնարարություններ ստանալու համար։ Ինչ կարծիք ունես։ Հնարավոր է, իսկ թվում է Ռուսաստան, Հայաստան կամ Ադրբեջան, նույնիսկ Հայաստան, աշխարհի այլ պետությունների հետ հանդիպումներ, որպեսզի չիմանան, չեզոք գոտում են կազմակերպում։ Ես կարծում եմ, որ նույնիսկ Հայաստանը այդ ագենտները, ովքեր որ պետության դեմ աշխատում են, էլի հանդիպումները Էմիրատներում է, Դուբայում է, Եգիպտոսում է, Մոսկվայում չեն հանդիպում։ Մոսկվա որ հանդիպեն, պարզ կլինի։ Եթե Նյու Յորք հանդիպեն, պարզ կլինի, Փարիզ հանդիպեն, պարզ կլինի, որ այդ մարդիկ տվյալ նշվածս քաղաքների պետություններին են ծառայում։ Դրա համար իրանք չեզոք գոտում են, դե ինչ արաբները կոֆե են խմում իրանց համար, չգիտեմ, այն բաները հակած։ Ձեր չկա էլի, որ Գևորգը օրինակ իմ վրա ասեմ, գնա անդե հանդիպի եւ պետությանը հակառակ բաներ պայմանավորվի, այդպես որ մեծ հավանականություն կա թե որ հենց էդ էլ է պատճառը։ Գիտես Լենդրուշ ջան, այդ նույն արքիեպիսկոպոսները, այդ նույն հոգևորականները, այդ նույն կաթողիկոսը արձագանքներ չեն հայտնել էլի ուրիշ մեղադրանքով մեր ռազմական դաշնակցի գոնե անտարբերության, գոնե խաղապահ ուժերի գալու ժամանակ, որ լավ չեն իրենց գործը կատարել, չեմ ասում բողոք են մեղադրեն, որ որպես պետություն Ռուսաստանը էս է արել, որպես պրեզիդենտ Պուտինը, բայց գիտես ինչ կա, որ ասում են, եթե չլինի եկեղեցին, չլինի պետություն, դա սուտ է, որովհետև եկեղեցիներ եղել են, բայց պետություն չի եղել, այսինքն եկեղեցին ինչ որտեղ անկախել է դարձել պետությունից ու անկախ համակարգ է եղել, բայց ես ստե ուրիշ բան էի ուզում ասեի, այսինքն Գարեգին Բեն եւ այս մնացած մեր հոգեվորականները, որ նշվում եմ, չեն կարողացել ինչ որ կերպ կապի դուրս գան Հռոմի Պապի հետ, կապի դուրս գան ուղիղ Ռուսաստանի Կիրիլի հետ եւ հարցեր ուղեն, որովհետեւ ես կարծում եմ, որ եկեղեցին ոչ թե ժողովրդի միավորման մեջ պետքա գործ ունենա միայն, այլ ժողովուրդների, այլ ազգերի, այսինքն քրիստոնյա բոլոր ազգերի, այդ թվում ռուս ազգի հետ կապող օղը կարա լինի եկեղեցին, որ դու ապրում ես Ամերիկայի ժողովուրդը, որ ովքեր քրիստոնյա են, կարան կապող օղակ լինեն, այսինքն շատ մեծ աշխատանք ունի անելու եկեղեցին, եւ այդ եկեղեցում գտնվող մարդիկ են ավտոմատ կերպով դառնում այդ գործառույթը կրեից, բայց չեն կրում ոնց հասկացա, չեն աշխատում այդ ուղղությամբ։ Մի բան էլ ասեմ, ես Նիկոլ Փաշինյանի խոսքը, որ ասեց, եկեղեցին դարձրել են չուլաններ, մարդիկ սենց ուղիղ են վերցրել, ասում են Նիկոլը եկեղեցուն ասել է չուլան, ես էլ սենց եմ բաց վերլուծում, ովքեր են եկեղեցում,
այդ մարդիկ են, չէ, ուրեմն պատասխանատու եկեղեցի դարձնելու, Աստծո տուն դարձնելու կամ եկեղեցին ճուլան դարձնելու։ Այսինքն մեղադրանքը ուղղված է եղել ինչ որ հատվածի հոգևորականների, եկեղեցականների, ովքեր որ պատասխանատու են եկեղեցու մաքրությանը, եկեղեցի լինելու։ Այսինքն սա ուղիղ մեղադրանք էր էլի անձերի, ոչ թե ինստիտուտի եկեղեցու, ոչ թե եկեղեցուն ընդհանրապես, որպես Աստծո տուն։ Իմիջիալոց այսօրվա հոգևորականներից ավելի շատ Սաղմոսներ, ավելի շատ մեջբերումներ ակատարում Աստվածաշնչից Փաշինյանը, քան թե հոգևորականները։ Բայց սա էլ չի սրբացնում Փաշինյանին, մաքրաձերծում Փաշինյանին, դա էլ ասեմ, այդ որ ընթերցում է բան, դա ընդհանրապես ցուցադրական, թե ինքը ինչքան է ավելի լավ քան հոգևորականը, որ ես այսօր դա նկատեմ, եւ ես իսկապես նկատել եմ դա, որ հոգևորականները իրանց տեղում չեն, բայց եւ ով ասել, որ իշխանություններն էլ իրանց տեղում են։ Այսօր իշխանությունը մեղադրանք հնչեցնում չէ հոգևորականին որպես կուսակրոնությունը խախտելու, բայց հարգելիներս, բա դուք ինչքան օրենքներ կլնեք խախտած ձեր կառավարման սահմանադրական օրենքները խախտած, ինչքան երթումներ կլնեք տված դրժած, ինչքան խոստումներ կլնեք տված մերժած, այդ ձեզ կարելի է իրաց չի կարելի, չէ, ամենևին ես չեմ պաշտպանում իշխանություններին կամ եկեղեցականներին, ես երևույթն եմ ասեմ, որ ոչ ձեզ է կարելի այդ սխալները թույլտված մեղքերը, ոչ էլ իրանց։ Մի բան էլ ասեմ, ինձ խոշոր հաշով Լենդրոս ջան, հետաքրքիր չէ թե 40 տարի, 45 տարի առաջ երեխա է լույս աշխարհ հանել Գարեգին բն 45 տարի առաջ ինքը չի եղել կաթողիկոս, բայց ինքը այդ ճանապարհի վրա էր եւ ինքը Աստծո առաջ մեղք է գործել։ Եթե ինքը այսօր որպես կաթողիկոս այս իմ ասված բացերը լրացներ, այս թերությունները չլիներ, մենք չենք հիշի, որ ինքը աղջիկ ունի ինձ, որ ինքը կուսակրոնությունը խախտել է։ Ուրեմն իրանց տեղում էլ չեն։ Տեսեք, իրանք դիրքերը, իրանք ձեռով թուլացրել են։ Եթե Գարեգինը անդրադառնալ Կիրիլին, եթե Գարեգինը կապ հաստատել Հռոմի պապի հետ եւ ժողովուրդների մեջ համերաշխություն փորձեին քարոզեին, ռուս ազգի հետ ավելի սերեին, մերձեցնեին այդ իրանց օղակներով, չեն արել այսօր թիրախավորվում են, բայց պատկերացրեք անեին, եթե անեին, մենք լուրջ եմ ասում, այսօր Փաշինյանի հետ բարձրացրած խնդրին չէինք անդրադառնա, կասենք պարոն Փաշինյան, գնա օրենքներ մշակի, գնա երկրի գործերով, քաղաքական գործերով զբաղվի, իր գործունես հոգևորականի կյանքով, բայց քանի որ ոչ են անում հոգևորականները, հələ մի հատ էլ կուսակրոնությունը խախտում, մի հատ էլ այլ մեղքեր են գործում, ժողովրդի մոտ էլ կա էլի ոնց որ մի հատ էլ արդարացնում են։ Մի հատ էլ արդարացնում են։ Բայց ամեն դեպքում Լենդրոս ջան, ես ամենայն անկեղծությամբ շատ կուզեի ներդաշնակություն միավորում թե եկեղեցի, թե իշխանություն, որտեղ դա իմ շահից է բխում, իմ պետության շահից է բխում։ Ես ոչ մեկի կշերքին չեմ ուզում կանգնել, չեմ ուզում ոչ մեկի ջրաղացին ջուր լցնել, թող Աստված էլ ինձ ների, քանի որ հոգևորականների թեմանա, քանի որ եկեղեցու թեմանա, եթե ես ինչ որ բան չի գիտակցելով, չի մանալով սխալ եմ արտահայտվել։ Հազար ներողություն, Աստծուն ներողությունս եմ խնդրում, չգիտեմ, որտեղ սա նուրբ թեմա է նույնիսկ Լենդրոս ջան, հոգևոր կյանքը դա ես աշխարհիկ լինելով երևի այդքան իրավունք չունեմ էլի խորանալու եւ քննադատելու մանավանդ Աստծո խոսքն է, չէ, մի դատիր, որ չդատվես։ Ես չեմ ուզում դատապարտացել եմ, ուղղակի որպես գնահատականներ, որպես քաղաքականությամբ եւ հանրային կյանքով հետաքրքրված հայ արտահայտվեցի։ Ես ուզում եմ միայն ասել, որ Գևորգ ջան, եկեղեցին դա դու ես։ Եվ մի այդքան քեզնից առանձնացրա, որ ասես ինչու ես պետք է ես բանը հոգևորական չեմ, հա, աշխարհի կյանքով եմ ապրում։ Չէ, եկեղեցին դու ես։ Եկեղեցին գոյություն ունի ինչի համար, քո համար, իմ համար։ Եթե մենք չկանք, եկեղեցի լինելու իմաստը ո՞րն է։ Եկեղեցին կա, որ քարոզը տանի դեպի Աստծո եւ Աստծո խոսքը բերի մեզ հասցնի։ Հենց որ եկեղեցին մենք ենք, մեր համար գոյություն ունի եւ այո, եկեղեցին մեր արժեվ պատասխանատու է, քանի որ հոգեվորականները, ծառաները իրանք մեր հոր ծառան են եւ եթե մենք հարցեր ունենք, իրանք այո, պետք է պատասխան տան մեզ։ Էսի ընդհանուր։ Եվ մի հատ բան եմ ուզում ավելացնել, որտեղ իմ համար շատ ցավոտ է, եթե այս մարդիկ Ռուսաստանի կողմից կարողանում են ինչ-որ
հրամաններ կամ չգիտեմ խնդիրներ ստանալ եւ Հայաստանում լուծեն, հա, այսինքն կոմպրոմատ ունի, չէ, Ռուսաստանը իրանց դեմ։ Իսկ եթե Ռուսաստանը կոմպրոմատ ունի իրանց դեմ, ուրեմն թուրքն էլ կոմպրոմատ ունի իրանց դեմ։ Սա ավելի լուրջ է, քան մենք կարող ենք պատկերացնել։ Չեմ կարող ասեմ Լեդրուս ջան, այդ կոմպրոմատը իրան գիտես ինչա, պետականության բերեք անկեղծ խոսանք են Լեդրուս ջան, իսկապես Հայաստանը 600 քանի տարի պետություն չի ունեցել։ Այն 2 տարի ինքնուրույն իբր կարողացավ, բայց չկարողացավ էլ 2 տարի տևեց անկախություն 1918-ին։ Այսինքն բոլշևիկները զավթեցին, 70 տարի ճնշած պահեցին կազմում, դա մեր սրտի ցանկությունը չէր, պարտադրեցին։ Այնուհետև իրանցից անկախանալով մենք ունեցանք անկախ պետություն, ու մենք տարածաշրջանում ոնց որ Ռուսաստանի խավորության, Ռուսաստանի դաշնակցության պահով ենք կարողացել իբր թե գոյատևենք, բայց վայ այդ գոյատևել էլի, որ այդքան զոհ տվեցինք, Արցախ կորցրինք, այսինքն մենք իրանց ձեռը միշտ էլ եղել ենք ոնց որ խաղաքարտ։ Երբ ուզեցել են մեզ խուրդել են, երբ ուզեցել են մեզանով նորից ինչ-որ հարցեր են լուծել Թուրքիայի հետ։ Էսա այս վերջում աչքովս բանը կա, որ արդեն Ռուսաստանում քարոզում են արևմտյան Հայաստանի մասին նյութեր են հրապարակում, ինչի ուզում են նորից կռվի մեջ գցեն Հայաստանը, եթե այսօրվա իշխանությունները տրվի այդ սադրանքին, մտնի ասի էսա իշխանությունը, բանը Ռուսաստանը մեր թիկունքին է, ճակատ դուրս գանք Թուրքիայի դեմ կռվի մեր արևմտյան Հայաստանը բերելու, մենք արևելյան Հայաստանն էլ ենք կորցնելու։ Եթե մենք ինքնուրույն չկարգավորենք մեր ուժերը կենտրոնացնենք ու գնանք մեր կորցրածի հետևից, ուրիշը մեր մասին չի մտածի, ուրիշը տվյալ պարագայում Ռուսաստանն է, թող չտրվեն այդ բաներին։ Ես կա տես բան, որ Ռուսաստանը ունի ազդեցություն Հայաստանի վրա, մեծ ազդեցություն, դա ոչ միայն տնտեսապես է, դա ոչ միայն ռազմականապես է, այլ ինքը պետականորեն բոլոր համակարգերում ունի ազդեցություն։ Նույն կերպ ունի օրինակ Մեծամորի ատոմակայանը բանա, չէ, ռուսների վերահսկողության տակ է, Զվարթնոցի իբր հելել են, բայց 100% իրաց ռազմավարիչները, դիվերսանտները թողել են այնտեղ։ Ռուսել չլինի հայը հաստատ ծախելու է Մոսկվային դակլա դատալու, ինչ կա չկա, ինչ մտավ Հայաստան, ինչ դուրս եկավ Հայաստանից, մեր ազգի մեջ դավաճանություններն էլ քիչ չեն եղել։ Այսինքն այո, լծակներ ունի եւ միգուցե ստե գիտես որ ասում են մի դատիր որ չդատվես, ինչ գիտենք օրինակ եկեղեցու այդ սպասավորները բացի նրանից այլ մեղքեր են գործում սխալներ, բայց ինչ որ չափով էլ իրանք են այսօր կարողանում ազդացնել մեր պետականության ինչ որ չափով պաշտպանության մասով։ Դες օրինակ Նիկոլ Փաշինյանը ճշմարիտ արդարացի բաներ է խոսացել, որ պետք է Ադրբեջանի ժողովրդի, Արցախի, Հայաստանի ժողովրդի սրտով լինի, ճիշտ բան ասացել, բայց կատարվեց դա, չէ, այսինքն ամեն ճշմարտություն չի եւ ամեն մի բան չի էլի որ կարաս արդարացի ակնկալիքներով բաց հասնես այդ արդարությանը։ Հիմա եկեղեցին ոչ թե եկեղեցու սպասավորները, ճիշտ է ասենք, ոչ թե սիրահարված են Կրեմլին, այլ միգուցե իրանք խորացված եւ վախեր ունեն պետականության կորստի, այդ իսկ պատճառով չեն ուզում իրանց դեմ դուրս գալ։ Եվ սա չեմ ուզում, ես ասեմ լավ են անում։ Ես ուղղակի ուզում եմ իրանց հոգեբանությունը հասկանալ։ Միգուցե իրանք sense հոգեբանություն ունեն եւ սա իրոք վտանգներ կա։ Չեմ կարող դատապարտել։ Մենք երկուսը չենք կարող իմանալ ինչպիսի բան կարող ստացի մեր գլխի։ Նոր աղետներ կարա կա պետականություն կորստի։ Եվ որ փակելով այս հոգեվորականների թեման, դու որպես արցախցի, Արցախի հոգեվոր առաջնորդին բան չունես ասելու։ Ես չեմ ճանաչում ով է եղել Արցախի հոգեվոր առաջնորդը։ Ճիշտ ասած, ես եկեղեցի շատ ուշ տարի մի քանի անգամ կարող մտնեմ ու վառելու համար։ Ես իմ ներսն եմ աղոթում, իմ հոգու ներսն է եկեղեցին, այսպես ասած, դեմ չեմ, առաքելական եկեղեցու հետևորդ եմ ես, բայց թե ասես ես այդպես բարբերաբար գնացել եմ, մշտական գնացել եմ, չէ, չեմ առնչվել, ես ընդամենը մի անգամ առնչվել եմ քաղաքական առումով եկեղեցու այդ վանականա կոչում թե քահանայի գլխավոր մեծ Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցում ընդ հավաքվել էին Նիկոլ Դավաճան գոռալու համար, մեր Ստեփանակերտցիները դրոշը բանը Նիկոլ Դավաճան եկեղեցու հայաթում էլի Բաքում
մտել եմ ասեմ հարգելի պարոն, ոշմ դեր հայր, ես ինչ եք անում, ես չի կարելի, սա Աստծուն դուր չգա, ինչու է քաղաքականության վերածել հոգևոր կյանքը, եկեղեցին, ասում եմ որդիակս կներես ինձ, մենք չենք որոշում, Արայիկ Հարությունյանն է ասել։ Ես այդ օրը պարզեցի, որ այս մարդիկ ոչ թե Աստծուն են ենթարկում, այլ Արայիկ Հարությունյանն են ենթարկում։ Այ դեր Աստված, չգիտեմ, թող Աստված իզների, բայց ես անկեղծ ասած չեմ զգացել այդ հոգևոր ուժը, ես չեմ տեսել հոգևոր ազդեցությունը ժողովրդի վրա։ Այնպես որ չունեմ ոչ ակնկալիքներ, այսօրվա այդ հոգևորականից ոչ բան, բայց մեծ ցանկություն ու երազանք ունեմ, որ հաջորդ մեր թե կաթողիկոսը, թե հոգևոր սպասավորները կարդարացնեն իրաց։ Աստված տա այդ օրը գա։ Հիմա փակելով այս թեման, անցնենք անձնականին։ Ինչ պատմությունների մեջ ես ընկել եղբայր։ Դե պատմել եմ իմ եթերում երկար, ինչ ասեմ, դեռ նույնն է եղբայր, հələ չեն ճարել այդ մարդուն, սա էլ է մեր հայ ժողովրդի անտարբերություններից մեկը, երբ որ Երկու բառով ներկայացրա, որ ովքեր պատմությանը տեղյակ չեն, որ հասկանան ինչի մասին է խոսքը, էլի։ Ինձ որ իբր կառուցապատող եմ հանդիպել, ով որ բայց խարդախեր, գումար եմ տվել նախորոք, ավանս, գումարի կեսը որպես 40%-ը տվել եմ, որ տունը սկսի կառուցել ու վերցրել, ֆրցրելա, թրցրելա, խաբելա, խարդախությամբ, ոչմ երկրումա, բայց չեմ կարողանում ոչ իրան բռնել փողոց վերցնել, ոչ է տունն է կառուցել։ Այդ process-ներից ելնելով ոչմ ես դիմեցի հանրությանը, որպեսզի աջակցեն, փնտրենք, գտնենք դրան եւ վերցնենք գումարը, կարանք վերցնենք, եթե իր տեղը գտնենք։ Ոստե ոնց հասկանում եմ, հանրությունը ճիշտ է, շնորհակալություն բոլորին, ովքեր որ կիսվել են, լայքել են, տարածել են տեսանը, թողոթև 100,000-ից ավել դիտում ավակել, բայց ես չեմ կարողանում ասել ապրեք, ժողովուրդ, որ անտար բերեք։ Այսինքն այդ տղան Հայաստանում ապրում է, Երևանում, Երևանի շրջակայքում եւ ամեն օր հաստատ այդ դիտողներից, իմ տեսանյութ դիտողներից իրան հանդիպումել են, բայց ասում են ալավ է շարը մեզանից թող հեռու, խի Գևորգին տեղը ասենք, գնա իր հարցերը լուծի, հետո էլ մենք մեղավոր դուրս գանք մի բան լինի։ Այսինքն եմ մտածում, հետո որ խարդախություն հանդեպ անտարբերություն ցուցաբերում քաղաքացիները, ու ինքը տարածում է դառնում է խոցի նման, այդ ռակը, էլ ռակի նման տարածվում է ու դառնում է վատ երևույթ։ Հետո ասում ենք իշխանություններն են մեղավոր, հետո ասում ենք նախկիններն են մեղավոր, ներկաներն են մեղավոր։ Մեղավորը մենք մեր մեջ է պետքա փնտրենք։ Ինչու ես դու անտարբեր անցնում խարդախի, գողի, հանցագործի, անբարոյականի կողքով։ Անտարբեր անցնում ես, հետո դու ես առաջում դրան։ Իսկ ես թույլ չէի տա, եթե ինչ որ մեկը հրապարակեր նման խարդախի նկարը, ես կաջակցեի տեսնելու դեպքում տեղյակ կպայի գոնե։ Գևորգ, մի իր ձենը կա, իր լուսանկարը կա։ Ոստիկանություն դիմել ես։ Ոստիկանությունը մերժել, ինձ ուղղություն ա տվել, գնացել եմ, խոսացել եմ ոստիկանապետի տեղակալի հետ, ասի ես իգներ էլի նամակ ուղարկել, որ դուք կարող եք դիմել դատարան։ Ասի շնորհակալություն էլի, որ կարող եք դուք, բայց դուք արդյոք ուղղություն ցույց տվող մարմին եք, թե հանցագործ բերման ենթարկելու մարմին եք։ Բա այնքան ծանր է մեր գործը, դժվարություններ, բան 5 րոպե ստե նստի կտենաս ինչա կատարվում, ասում եմ ես 5 րոպե չեմ նստել ձեր բանում էլի համակարգում, ես 5 ժամ եմ նստել եւ 5 ժամվա մեջ զորով մի կերպ եմ կարողացել համոզել, բացատրել, որ սա լուրջ թեմա է, մեկ հոգու չխաբել, բազմաթիվ ընտանիքների վնասը հասցրել, բազմաթիվ ընտանիքների հասցրած խարդախին չեք ուզում արագ արձագանքեք, շուտ ձեռնարկեք, ավտոն կանգնեցնեք, բերման ենթարկեք, գնացել եք մի հատ տղու, ով որ ձեռը բան են գտել, ինչով են պալան ծխում, որ ապտեկից վերցնում են, ես չգիտեմ այդ բաները։ Բելամոր կանալ։ Ոչմ տես Շուշից ապրանք հայելի վերցնում են երևի լստում մեջ ծխում, ձեռը գտել են այդ տղուն նարուշնիկները կանդալել, բերել գցել ոստիկանություն, վատ վերնում, խիստ վերաբերում։ Ասում խի եկեք, ասում Սես բան եք ձեռը գտել։ Լավ, հիմա այդ ոստիկանապետին ասում եմ, ես դեմ եմ այդ թմրանյութերի տարածման, այդ ընդհանրապես այդ բաների դեմ եմ, բայց այդ տղեն իր կյանքին է վնաս պատճառել։ Իսկ իմ պարագայում այն տղեն վնաս է պատճառել բազմաթիվ ընտանիքների, որն աստ է կարևոր, ով որ ուրիշների ընտանիքների է վնաս տալիս, թե ով որ ինքը իրան է վնաս տալիս։ Ասում է հարգելիս, բայց գիտես կարող է
կարող է այդ տղեն այդ պլանը, այդ անաշան բանը ծախում է, ուրիշներին անչափահասներին, ասի ճիշտ ես ասում, կարող է, իսկ իմ բերածը ձեր մոտ փաստերը ոչ թե կարողի բանից էլի ու ռասմեն։ Այսինքն իրանք լուրջ չեն վերաբերվում լուրջ հանցագործություններին, բայց շատ լուրջ են վերաբերվում տես թեթևակի խախտումներին, այդ թվում եւ վարչական խախտումներին։ Տեսեք, խստորեն ինձ ամեն ձև տուգանքը վերցրին։ Ոչ զիջում կա, ոչ մեղայական, ոչ չգիտեմ էլի դրին 100 քանի հազար, 135,000 փողը վերցրին։ Պետությունը 40,000 է ինձ ամիսը տալիս, 4 ամսվա փողս վերցրին, 4 ամսվա իմ նպաստս, աջակցությունս, որպես փախստական։ Ռեմենի համար կանգնեցնեն, ամեն մանորիկ վարչականը հեշտ աշխատությունում են, բայց քրեականը անտարբեր են, կամ էլ անգործունյա։ Ուրեմն մի հատ երկու հատ բան եկավ գլխիս։ Մեկը մատ ուզում եմ հասկանամ, մերժ է քեզի ոստիկանությունը։ Կարելի ասես դա մերժում, իրանք եթե ծրում են ինձ ի բողոքը, ասելով դուք կարող դիմել դատարան, այսինքն դատարան ես դիմելուց հետո պետքա փաստաբան վարձեմ բան եւ զբաղվում այդ գործով։ Իսկ եթե իրանք են բերման ենթարկում եւ իրա բերանից կուպցով հանան, որ ինքը 20 քանի հոգու ընտանիքի բան արել, վնաս հասցրել, քրեական վարույթ են ընդունում, հենց իրանք էլ կարող են տան դատարան։ Իսկ ես կլինեմ դե վկայի կարգավիճակը։ Օրինակ, չգիտեմ, միգուցե իրանք իրավական առումով ճիշտ են, բայց ինձ հետաքրքիր չի իրավական առումը ինչ է ներկայացնում, ինձ հետաքրքիր է իրավական այդ առումը եւ օրենքները իրավական հիմք ունենան։ Այսինքն հիմնավորված լինի արդարության վրա այդ ամեն ինչը, ոչ թե ուղղակի գրել են, այդ գրածով շարժվում են։ Այդ գրածը ինձ դուր չի գալիս, ինձ զերծ չի տալիս։ Որտեղ իմ շահերը չի պաշտպանում, քաղաքացու շահը չի պաշտպանում, Լենդրուշ ջան։ Սա ինչը որ դու ասում ես, սա խայտառակություն է։ Այսինքն ոստիկանությունը պետք է ամեն ինչ անի, որ իր քաղաքացիների անվտանգությունը ապահովի։ Եվ սա էլ որ մարդուց փող են գողանում, դա էլ է անվտանգության հարց։ Չնշանակում որ դա դու։ Բա դուք ինչի համար եք։ Ցույց ծերելու համար է։ Օրվա իշխանությունների հաջորդ տարվա Եվ սա Նիկոլ Փաշինյանի մեղավորությունն է, Գևորգ, որտեվ ոստիկանությունը հենց ուղիղ վարչապետին է բանանում։ Իհարկե, ժողովուրդը ոչ չի ակնկալել 18 թվից հետո, որ Նիկոլ Փաշինյանը կգա շարունակի սիրուն ելույթներ ունենա ազգային ժողովում։ Ժողովրդի մեջ մեծամասնությունը արդարության վերականգնման համար են գնացել մերժել Սերժին։ Իսկ որտեղ արդարությունը վերականգնվեց։ Այսօր ինչն է ավելացել, եթե ոչ պակասել։ Ինչ վերաբերվում է տուգանքներին, զուգահեռներ տանեմ, ինձ էլ էր տուգանք եկի այստեղ, Բոնես Այրեսում $800 տուգանք էր եկել։ Մի կամերա մի քանի անգամ ինձ նկարել էր այդ նույն կամերան, ես գնացի բողոքեցի որն է, անդե խախտումը կա։ Մարդավարի խոսացի ցույց տվի, որ գիտես ինչ կա նույն կամերա, մարդիկ զեղչ արեցին $800-ից իջացրեցին $300։ Տեսեք ինչ զեղչ արեցին, մեծ զեղչ արեցին։ Պարզվում է քեզի այդ զեղչն էլ չեն արել։ Լավ, ինչ ասեմ։ Աստերեր միջև վերևները բոլորը տեղյակ էին, էլի այդ եթերը էլի մի 100,000-ի մոտ մարդ է տեսել։ Աչք եմ փակում։ Լուրջ եմ ասեմ Լենդրուշ ջան, հենց հիմա ես մի հատ խոսք խոսամ իշխանություններին ջրաղացին ջուր կդունի դա լցրած, ես ոչ դիտավորյալ, այլ իմ խոսքի մեջ կգրի այդ բանը, կտարածեն, նույնիսկ կհասցնեն վերևները, ազգային ժողով կհասցնեն, իշխանություններին տեղյակ կպահեն դրանից, բայց երբ որ ես ուժվել եմ որպես քաղաքացի վնաս եմ կրել եւ ստե մի փոքր ձերք մեկնելու թեմա կա իշխանությունների կողմից կամ պետական կառավարման մարմինների կողմից չկա տես բան եղբայր չեմ տեսել որ հետո ինչ որ մեկը օրինակ ես Լենդրուշի միջոցով իրանց հետ հանդիպեմ օր Լենդրուշ ջան բախի չես ասել Գևորգը վատ տղա չի մեր ախպերն է ասեն ստից ուրիշի վրա են գցել իրանց մեղքը այնպես որ շատ լավ ճանաչում եմ եւ գիտեմ ինչ են շնչում ինչ են արտաշնչում պետական համակարգերում չեն արդարացնում չեն Գևորգ ջան հիմա տենում ես չէ որ ասում են գումար վճարեք, վանակ չծառայեք, զաթո երկիրը չեն թողի այդան։ Այ երկիրը որ չթողեն այդան, դուք ժողովրդի իրական խնդիրները լուծեք, այսպիսի խնդիրներ, որը որ Գևորգն է բարձրաձայնում։ Լուծեք, որ այս մարդիկ մնան եւ ապրեն եւ արարեն մեր երկրում, ոչ թե վաղը մույսօր զզվի, իր ընտանիքին վեկալի ու թողի գնա մեր երկրից։ Հետո էլ օրենք են որոշում, ինչ անենք, որ փողը տան չգնան բանակ մի մասն էլ բանը որ
Բան նենց արեք, որ նենց զենքեր գնեք, նենց պաշտպանություն կազմակերպեք, որ ախպեր ժողովուրդը սփյուռքի ցելին ասեն, ես ուզում եմ գնա իմ հայրենիքի համար ծառայել, բայց ոչ, այնպես են վերաբերվում, որ ստեի բնակիչներն թողնում դառնում արտագաղթի, դառնում օտարական, փախնում երկրից։ Մտածեք այսպիսի, այս ուղղությամբ միջոցներ ձեռնարկեք, որ որակը բարելավի, ոնց որ եվրեյներն են իրենց երկրում, տես քանի տարի է կռիվ տալով հարևանների հետ, մենք էլ հարևանների վրա թքած ունենանք, երբ որ մեր վրա հարձակվեն, այնպես պատասխանը տանք, բայց չէ, AK-74-ը դնում ես զինվորի ձեռը, ասում գնա դու հայրենիքը պաշտպանի, սա քո հայրենիքն է, այստեղ Թումանյանն է եղել, այստեղ Մովսես Խորենացին է եղել, լավ էլի հերիքա կերցնեք ժողովրդին այդ կեղծ հայրենասիրության թեզերով, հայրենասիրությունը քեզանից է գալիս իշխանություն, դու պետք է ստեղծես միջավայր, որ ստե քաղաքացի մնա ապրի, շարունակի ապրել եւ պաշտպանի հայրենիքը, ոչ թե միջոցներ ձեռնարկի փախնի այս երկրից։ Ես դե մնում ապրում եմ, այս գյուղ եմ տեղափոխվել, գյուղում եմ ապրում։ Ինչի համար։ Ուզում եմ իմ պետությունս պաշտպանածնեմ, իսկ դե ապրելով եմ պետությունը պաշտպանում։ Ես վաղը գնում եմ անձնագրային, անձնագիրը ստանամ, արդեն վայնկոմատով անցել եմ, էլի բանը, այսինքն ես արդեն այս երկրի զինվորն եմ, ոչ թե արդեն, ես շարունակում եմ լինել այս երկրի զինվորը, մեր պետության զինվորն եմ շարունակում լինել, բայց գիտես անկեղծացած, եթե ես ծնող լինեմ, ուտենամ իմ 18 տարին լրանող երեխու հանդեպ այս ձևի անտարբեր վերաբերմունքա, զենքով, զորքով, ամեն ինչով չեն ապահովում բանակը, բայց ծնող եմ, սիրտս ցավում է, այս երեխուն տանեմ ես սահման AK-74-ի ձեռը դնես, թուրքն է բեսպիլոտնիկը գցի գլխին, հեչից միջոցներ ձեռնարկում այդ ամեն ինչի համար։ Էսա կասեն Գևորգ ջան, դու տեղյակ չես, գիտես ինչեր են բերում։ Թուրքերն էլ ասում են, վայ վախեցակ, այդ ինչեր եք բերում, որ մենք չունենք։ Հարի հասկաց։ Այդ թեման ծանոթ է Գևորգ ջան։ Ես ուզում եմ միայն ավելացնել, որ ես ապրելով Սփյուռքում, ասենց գլխից չքան մազեք տենում։ Այդքան տղա գիտեմ, որ հայոց բանակում ծառայել է, բայց հիմի այստեղ է։ Փոխաբերական իմաստով եմ ասում քանակը, բայց այսինքն մարդիկ ծառայել են, բայց հետո էլի թողե դուրս են եկի երկրից։ Դա նշանակում է, որ արտագաղթը բանակի հետ կապ չունի։ Երկրի վիճակն է վատ, ներսի վիճակն է վատ, որ մարդիկ ապագա չեն տեսնում։ Թե ուսում ենք լավ կլինի։ Գևորգ ջան, ավելացնելու բան ունես։ Ոչ, Տենդուր ջան, անկեղծ ասած, եթե այսքան հաճելի զրուցակից չլներ, ես մի քիչ հիվանդել եմ, առողջականս լավ չի, նևրոզս խորացվել է, վատ է զգում, երկար չէի կարողանա խոսայի եւ միգուցե մտքերս հաճախակի կընդհատվեր, բայց ոնց որ հաճելի զրուցակից կարողացա ձգել այսքան, մի քիչ հələ աշխատում եմ առողջությանս վրա էլի։ Այս բայ չէ։ Դե շնորհակալություն քեզ, ապրես որ եկար, հուսով եմ շուշուտ կգաս, երբ որ լավանաս, այսօր այսքանը, ստեսություն, հաջողություն ժողովուրդ ջան։